Դուք դիտում եք առաջին նյութականը՝ Տաղավարու Մարտուր Ղավեկյանն է։ Բարև ձեզ։ Հայ Առաքելական Եկեղեցու ղեկավարությունը ամենայն հայոց կաթողիկոսի գլխավորությամբ նախաձեռնել է հասարակական քաղաքական քննարկումների հարթակ, անվանելով այն «Գավիթ», եւ անցկացնելով առաջին քննարկումը Հայաստանի եւ Արցախի անվտանգության թեմայով։ Վերափարի խոսքում նշվում է, որ «Գավիթ» հարթակը հիմնադրվել է տարբեր համոզմունքների եւ հայացքների տեր հեղինակավոր հասարակական եւ քաղաքական գործիչների մասնագետների մասնակցությամբ կննարկելու ազգային հոգեվոր, մշակութային, քաղաքական, սոցիալական ոլորտներում մեր ազգին ու եկեղեցուն հوزող կենսական հիմնահարցերը նախանշելու դրանց հաղթահարման ուղիները Յուրաքանչյուր ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Վաղարշակ Հակոբյանն է, ում սիրով ողջունում եմ։ Բարձր եմ։ Շնորհակալ եմ, որ մեզ մոտ եք։ Նախ հասկանանք ինչին է միտված։ Եկեղեցու այս նախաձեռնությունը, կարծես իներցական խոսքում ես ասացի նպատակը ոռն է, բայց հաշվի առնելով նաև եկեղեցի իշխանություն, հա, այս անջրպետը, որը կա այսօր, որ, ինչ է ուզում եկեղեցին այս քայլով անել։ Նաև չմոռանանք, որ նախորդ, հա, 30 տարիների ընթացքում թե անդիմության տարբեր թեվերի, հա, թե հասարակական ամենատարբեր կազմակերպությունների կողմից նման նախաձեռնություններ ելել են։ Եվ դրանք ինչ են տվել հասարակությանը։ Եկեղեցու կողմից են ելել։ Արցախի, Հայաստանի, Ա, հա, թեմաներով ամենատարբեր հիննահարցերի շուրջ քննարկումներ ելել են, նախաձեռնություններ ելել են, բայց դրանք ինչ ավարտ են ունեցել։ Այսինքան հասարակությունը նայվ նմանատիպ նախաձեռնությունների կարծես իմունիտետ ունի նախ ինչով հիմնական խոսքսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսս Եվ ես խորքային խորքային կապ եւ պատկերացումներ ունեմ հառակելական եկեղեցու մասին եւ հետ։ Այս ես գիտեք, երբ լսեցի այս նախաձեռնության մասին մտածեցի, որ սա մի նախաձեռնություն է, որը համախմբել է Եկեղեցական մեր հոգևոր հայրերին եւ տարբեր գործիչների Հայաստանի Հանրապետության արչեվ ծառացած խնդիրները քննարկելու համար։ Եվ ես հուսամ, որ այդպես է, բայց երբ ես ցանոթացա այն մարդկանց հետ, ովքեր որ ներգրավված են, այս հարթակում, այս հարթակում ես կարող եմ ասել, որ նրանց ճշմարտ մեծ ամասնությունն է, անդիմադիր հայացքներ ունեցող գործիչներ են։ Ընդ որում, այս պահին եկեք որակումներ չտանք նրանց ապակերացումների, անցյալի կատարած գործողությունների մասին, բայց նրանք մարտիկ են, ովքեր ունեն անդիմադիր հայացքներ։ Իհը։ Ես հուսով եմ, որ այս հարթակը չդառնա մի հարթակ, որը զբաղվի քաղաքական օրակարտներ գեներացնելով եւ արդյունքում ինձ հասարակությունը կտեսնի, որ մեր հոգեվոր հայրը արդեն ակտիվ քաղաքականության մեջ, որովհետեւ իմ խորին համոզմամբ եկեղեցին ինքը հայ ժողովրդին համախմբող պետությունից հետո ամենակարևոր կառույցն է եւ այն հազարամյա պատմությունը որ ունի հայ առակելական եկեղեցին սա մի հսկայական պոտենցիալը որ կարող է ոգնել հայաստանի հանրապետությանը շարժվել առաջ լուծել իր խնդիրները բայց երբեք եւ երբեք, երբեք մենք չունենք իրավունք վերաբերմունք ձևավորելու ամենատարբեր կարույցների նկատմամբ անհատի վերաբերմունքի mass-ով, այսինքն՝ կախված անհատի վերաբերմունքից։ Ես ես ուզում եմ մի օրինակ վերել։ Երբ երբ լավ է պս ասեմ, տարիներ առաջ, երբ մեր քաղաքացիները որոշում էին իրենց կրթությունը ստանալ հոգևոր հաստատությունում ճեմարանում։ Այնտեղ դեր ունենում շատ լուրջ մրցակցություն։ Եվ ընդունվում էին հոգևոր հաստատություն 100-ավոր, ես չեմ ճապազանցնում, 100-ավոր երիտասարդներ, ովքեր որ ուզում էին դառնալ քահանաներ, կուսակրոն հոգևորականներ, եկեղեցուն ծառայություն մատուցողներ, ժողովրդին ծառայություն մատուցողներ։ Այսօր նաստիվը կարելի է հաշվել зерքի մի зерքի մատների վրա եւ ընդհանම տասնհինգ տարում մեր հասարակությունը ես իսկ ես, ես, ես մեր հասարակությունը մեր ժողովրդին համարում եմ ամենայն դեպս ճնշող մեծամասնության հավատքով եւ հավատացial մարդիկ ովքեր որ եկեղեցուն շատ մեծ եւ կարեւոր դեր են տալիս իրենց կյանքում բացի որ մենք ունենք իրավիճակ որ ճեմարան ընդունվող գրեթե չկա եւ հոգեվոր ծառայություն մատուցելու ցանկություն ունեցողները նվազել են հիմա ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի կարող եմ մտածել որ ինչ որ բան այն չի Ես կարծում եմ, որ մենք հասել ենք մի հանգրվանի, երբ մեր հոգևոր հայրերը պետք է որոշում կառስնեն, ինչ որ ս, սա ամենավին չի նշանակում եկերտին ավանդական կառույց է եւ պետք է պահպանի ավանդական տարբեր սկզբունքներ եւ գործելա ոչ, բայց պետք է որոշակի համահունչություն մտցնե այնտեղ եւ որոշակի վերաբերմունք փոխի ինչ որ տեղ, որովհետեւ սա ամենացայտուն օրինակն է, երբ որ այն մեծ ցանկությունը մեր յeriտասարդների եղել է եկեղեցում ծառայություն մատուցելու այժմ չկա։ Հիմա ես չգիտեմ նմանատիպ արթակները ինչով կարող են օգնել եկեղեցուն որpսի լրացնի մի գոց է մինիսք շատ տեղերում երևակայական կամ ոչ երևակայական բացը վակումը բայց ես հուսամ որ մեր հոգեւոր հայրերը չեն մտնի այնպիսի գործողությունների մեջ ինչը հայաստանի հանրապետության քաղաքացիներին որոշակի օրեն ավելի կոտարի կամ ինչ որ çapով կոտարի եկեvæծուց Ես կարծում եմ, որ եկեղեցու ամենամեծ առաքելությունը դա Հայաստանի Հանրապետության պետականության շուրջ համախմբվելն է, պետության կողքը լինելն է եւ պետության համար գործելն է, որովհետեւ պետությունն է ամենակարևոր գրավականը ժողովրդի Ա, պահպանման, հայապահպանության եւ ընդհանրապես մեր գողության, որովհետեւ եթե չլինի Հայաստանի հանրապետություն, մենք ուղակի մենք շատ այդպիսի տարբերակներ ունենք մեր աչքի առաջ, երբ կան ազգեր, բանց չկան պետություններ եւ այդ ազգերը շատ հաջախ զուլվում են, մենք ունենք պետություն եւ մեր պետությունում ապրում է ընդամենը 3 միլիոն մարդ, բայց մենք ունենք շատ ավելի շատ հայություն ովքեր որ ապրում են ամբողջ աշխարհում եւ ցավոք սրտին նրանք զուլվում են։ Ես ես ուզում եմ մի քանի բան հիշեցնել։ Օրինակ մենք հզորագույն համայնքներ են ունեցել տարբեր երկրներում հայկական համայնքներ դեռովս 100 տարի առաջ, բայց այսօր այդ համայնքներ շատերը չկան։ Իմասը հերացել եմ, իմասը զուլվել է ինչ-իշ պատճառներով, բայց այլևս այնտեղ հայեր չկան կամ շատ քիչ թվականակով կան եւ աչունեն այն զերագիրը որ ունեցել են 100 տարի առաջ։ Պետությունը միակ միակ հնարավորությունն է ժողովրդի ազգի համախմբման, պահպանության եւ զարգացման համար։ Եվ ես եկեղեցու մեր հոգեվոր հայրերի գործելա ոճը կարծում եմ պետք է համահունչ լինի սրան ə կա տեսնենք թե ինչով կզբաղվի այս հարթակը ես չեմ ուզում հենց սկզբից կանխորոշել միգուցե սա այն չի ինչ մենք մտածում ենք կամ սա այն է ինչ մենք մտածում ենք միգուցե այս հարթակը կարողանա հանրոքุทը MPC աճակցություն ^{*} վեր ընդհանուր պատկերացումներին որ մենք կընթունենք այդ դի, այդ դիր, իրականությունը is դերոն փոփոխመን վիճակագրությունը որ հայ արակելական եկեղեցու շատ հոգևորականներ նա պարզապես վերջին տարիներին վերջին շրջանում ներգրաված են ներքաղաքական զարգացումներին քաղաքական հայտարարություններ են անում եւ հստակ անթակույց նշում են որ իրենց օրակարգում շարունակում է մնալ իշխանապողությունը շատ կարեւոր եւ արժեքավոր է նման նախաձեռնությունը բայց այստեղ միա գլ, գլխավոր առանցքային հարց կա արդյոք եկեղեցին կկարողանա վեր կանգնել հա քաղաքական շահերից եւ նշածողից։ Ես հուսամ վեկեղեցին այո վեր կկանգնի դա ամեն ինչից, եթե մենք տեսնենք հակառակը, ինչ ես հուսամ տեղի չունենա, դրա գնահատականն էլ կլինի, որովհետեւ մեր հասարակությունը այսօր այնքան քաղաքականացված է եւ մեր երկրում ապրող մարդիկ այնքան են քաղաքական process-ներին մասնակից, որ հստակ կլինի գնահատական եւ այդ գնահատականը ի՞նչ կարծում, եթե քաղաքական պարզվի վերջում նպատակը քաղաքականներ լինի դրական այն մարդկանց համար ովքեր որ սա նախաձեռնել են։ Բայց ելի եմ նշում, մենք պետք է չշտապենք գնահատականներ տալ սա առաջ։ Ես հավատում եմ եգեգեցում ես հավատում եմ որ եկեղեցին ամեն ինչ անում է հայաստանի հանրապետության համար Ա, անհատ եկեղեցականներ ովքեր որ տարբեր գնահատականներով միգուց է եւ շատ հաջախ նույնիսկ ցույց են տալիս թե ինչպես պետք է չլինի հոգեորականը իրենց արտահայտություններով իրենց բարոմդերքով Ես կարծում եմ, որ մենք սրան ընդհանրապես պետք է նույնիսկ չանդրադառնանք, որովհետեւ սա ժամանակի խնդիր է։ Հետո ով է ասել, որ ընդհանրապես մարդը ունի տարբեր իր կյանքի տարբեր շրջաններում ինչ-որ բաներ սխալ անելու հնարավորություններ։ Ով է ասել, որ Մենք իհտadrենք որովև հոգևորական, որ նման արտահայտություններ է անում եւ ընդիմադիր քաղաքական գործչի կերպարով է հանդես գալիս, ինքը ճիշտ է։ Միգուցե ժամանակ հետո նա գնա եւ հասկանա իր սխալը, գնա եկեղեցի վերադառնա իր ակունքներին եւ իր մյուս հոգևոր ղեկավարներից խնդրի, որ թողություն տան իր կատարած տարբեր արտահայտությունների համար։ Բորն հակոփյան ազգային ժողովի Հայաստան խմբակցության падգամավոր աղվան Վարդանյանը հայտարարում է, որ Նիկոն Փաշինյանը ոչ թե փորձում է ստանալ Հայաստանի կադաստրի վկայականը, այլ փորձում է ստանալ Հայաստանի եւ Արցախի մահվան վկայականը, եւ եթե այս իշխանությունը չհեռանա, ապա այդ վակայականներն ունենալը դառնում է անխուսափելի։ Վարդանյանն նաև ասում է, որ ընդամենը պետք է 100 տղամարդ, որոնք ունենան նպատակ եւ կկանգնեն ոչը վերջ, անկամ պատրաստ կլինեն զոհվելու հանուն Հայաստանի եւ Արցախի։ Ի, Նոր բան չեմ ասելու այս ընթացքում մի քանի անգամ անդիմադիրները խորհրդարանական ընդդիմադիրները նաև նրանց հետ միավորված որոշ ուժեր հավաքներ կազմակերպեցին Երևանի կենտրոնում 50 օրից ավելի տևեց նրանց աս ամենամեծ կարելի ասել միջոցառումը, ակցիան կատվածอา հարարեցին Երևանի սրտում երթևեկությունը եւ այլն։ Իրտոք այդ երկու ամիսների ընթացքում չգտնվեցին այդ 100 մարտիկ, որոնք պատրաստ էին ինքև վերջ կգնալ և զոเวล հանուն Հայաստանի եւ Արցախի։ Հարց կարելի է։ Ի՞նչ։ Այս նկարը չի փոխվում։ Ընթացքում։ Շատ լավ։ Տեսեք։ Մենք տեսել ենք հոկտեմբերի 27, երբ 100 մարտուցել շատ ավելի քիչ մարտիկ կարողացանք գնղատել։ Հայաստանի Հանրապետությունը եւ երկիրը մցնել EPC Տաշբախտ ճակնաճամի մեջ, որտեղ է 10 նամյակներ։ Իսկ միգուցե արաբտուղները ոչինչ այսօր կա։ Իսկ միգուցե այդ արտահայտության հեղինակը այն ժամանակ տարբեր տեղերում 100-ից ավակս մարդու մասին է խոսել, որը որ արձունք է տվել։ Ես չգիտեմ, բայց տարբեր հանգամանքներով, երբ ցանոթանում ես այդ գործին, այս կամանքերp որոշ դաշնակցական որոշ դաշնակցական գործընկերներ թվում է թե ինչ-որ առընչություն են ունեցել կամ այդ գործող դերակատարները դաշնակցության հետ։ Հիմա էս գիտեք Ես նախ կարծում եմ, որ նման արտահայտություն անող մարդը ինքը չի կարող մտածել իր Եր, երկրի պետության բարօրության մասին, որովհետեւ եթե որ արվել է նման արտահայտություն, ուրեմն դա terrori, terrori, տերորի, դա տերորիստական հայտարարություն է եւ դրանով պետք է իրավապահները զբաղվեն։ Եթե այդպիսի արտահայտություն արվել, ուրեմն մարդը բացահայտ տերորիզմի կոչ արել։ Ես չգիտեմ դա որ հոդվածով է պատժվում, ինչքան է դրա պատիժը, բայց մարդ ու բացահայտ տերորիզմի կոչ արել։ Իս ես հարց եմ տալիս իրեն։ Իս երբ 44 օրյա պատերազմի ժամանակ բազմաթիվ հայորթիներ զոհելով սեփական կյանքը պաշտպանում էին Արցախը եւ Հայաստանը։ Ուր էին այդ 100 մարդիկ, ում որ կոչեր անում հենց ինքը կամ ուրեր ինքը երբ որ այդ տղաները զոհվում էին հանուն Հայաստանի Հանրապետության կամ այս 2-3 տարիվա ընթացքում մենք տեսել ենք անդիմության գործելա ոճը ես շատ ցավում եմ որ նման մտկեր է հնչում ընդհանրապես սա բացահայտ սա բացահայտ պետականության ուղղված սпарնալիք է պետականության ուողված սпарնալիք է եւ պետք է անպայման առաջիկա քառորյայում այս հարցով պարոն Վարդանյանի հետ քննարկում ունենալ։ Պարոն Վարդանյանի յերիտասարտ գործընկերը Իշխան Սաղաթելյանը նշում է, որ նոր ցարդարապատ լինելու է եւ այդ ցարդարապատում հաստատակ տուք ոսում եք ընդդիմության առաջնորդ Իշխան Սաղաթելյանի մասին, ճիշտ է, հա։ Նոր ցարդարապատ լինելու այդ ցարդարապատում հաղթանակ են տանել ներքին եւ արտաքին ճշնամուն վրընդդելու են երկրից։ Իս որտեղ էր Իշխան Սաղաթելյանը, երբ որ 44 օրյա պատերազմին այդ հազարավոր մեր եղբայրները զոհվում էին Հանուն Արցախի եւ Հայաստանի։ Գիտեք ինչ կա։ Մեր ընդդիմադիր գործընկերները ворթեգրել են մի հատ ոչ որտեղ որ որտեղ որ իրենք ուզում են ընդհادرել, ընդհادرեն հեդ բերել տարբեր հայաստանի հանրապետության ժամանակին պատկանած տարածքներ, հայաստանի պատմական տարածքներ, բայց ուրիշների երեխաների գնով, ուրիշների երեխաների կյանքի գնով։ Նրանք, ես ձեզ ուզում եմ հիշեցնել, ամենա անդիմության տեսակյունում ցամնա ցաներ եւ բախտորոշ բային, երբ որ փողոցային պայքարեր են ընդանում, այս մարտիկ այն ժողովրդին որ խափե հանել էին փողոց թողուն էին փողոցում այդ 40 աստիճան արևիտակ իրանք գնում էին տարբեր երկրներն ծովափերում հանգստանալու սա իրականության է աշունը երբ որ elite ժողովրդին հանում էին վոդկի հանուն Հայաստանի Հանրապետության ապագայի էին մեկնում այլ երկիր այլ Ուրեմն աշունը, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին էլի հանում են ինչ-որ մարտիկ, մեր սիրելի հայրենակիցներ դուրս են գալիս ինչ-որ лоզունգներով այդ ցրտին անձրևին, մեկ էլ տեսնում եմ այդ առաջնորդները Դուբայում, Իրանց ընտանիքներով, որովեծ ովափում, թանկարժեք միատ հյուրանոցում հանդեսանում են։ Հիմա էս մարտիկ, էս մարտիկեն, էտ մարտիկ, էս մարտիկեն փորձում գեներացնել ընդիմադիր որոշ հայացքներ։ Ա՝ նդանք։ Դսեք մեկը խոսումա terrorizmից, մեկը խոսումա նոր սարդարապատից, բայց յուսը ես իմինչից կարող եմ։ Իրականության եւ նախքին իշխանությունների, ովքեր որ այսօր անդիմություն են, կապը նոր չի կտրվել։ Այս մարտի Հայաստանի իրականության հետ կապ չունեցել Տերևս երբ որ իշխանության տարիներին են եղել։ Տեսեք, նրանք եղել են նախարարներ, օրինակ Ձեր նշած անձը եղել է Սոցապ նախարար, եղել են նախարարներ Իշխան Սարգսյանը եղել մարս մարս է Մարսպետ մեր իշխանության օրոք։ Մարսպետ եղել մեր իշխանությանը։ Նրանք երբ որ լավ են ապրել ինչոր գումարներ են ունեցել, ինչ որ տարբեր տեղերից իրենց միգուցեն նվերներ են ել բերել, ինչ որ պուտյովկաներ են նվեր տվել տարբեր երկրների։ Իրես թվացել է, թե ամբողջ ժողովուրդը, որը այստեղ բնակվում է, բոլոր հայերը, հայաստանի հարաբերական քաղաքացիներ, այդպես են ապրում։ Աйքան խզված է եղել կապը։ Նրանք չեն հասկացել, որ, բանա, չի կարելի ժողովրդին հանել փողոց պայքարի, հետո գնալ Դուբայ հանգստանալ։ Ուղղակի չի կարելի այդպիսի բան անել։ Հովհոկոբյան, եթե հանուն Հայաստանի հանրապետության ապագայի ընդգնում Դուբայ Հանգստան երկիր, հա արտիք չարժը, որเปզի Իջեվանեն թանկ արժեքի ուրանեցում, դա կարծում եմ նորմալ է։ Ես կարծում եմ, որ մեր ապագայի համար էt ամենը արվում։ Ես կարծում եմ, որ ցանկացած կայլ, եթե արվում է Հայաստանի ապագայի համար, նույնիսկ անդիմադիրների Դուբայում հանգստանալը, դա էլի կարելի է, բայց չի կարելի ճողովրտին հանել փողոց ասել դուք պայքարեք, ինչեվ ես մի երկու շաբաթով գնամ Դուբայ, Հังգստանամ գամ, այդպես չի լինում։ Հիմա դուք այս մարտկաց մասին եք խոսում։ Եվ սա, բանա, կամ հիշու՞մ եք ընդհանրապես այդ պայքարը ո՞նց սկսեց։ Ամբողջ ընթացքում մենք բան ինչ-որ խառը բաներ էինք ականատես լինում։ Միոр թղթախաղ էին խաղում, միոр նարդի էին խաղում, միոр սամակատ էին քշում, միոр հետանիվ էին քշում։ Հավ ձեռը կառնում է ժողովրդի։ Հայաստանի Հանրապետությունը 2022 թվականին ունեցել է 12.6% մակուր տնտեսական արժ։ Սա բացարձակ зерկ բերում է մեզ համար։ Իսկ այս մարտիկ խոսում են terrorizm-ից, մեր ու իրենց տարբերությունը դա է։ Ձեր իշխանությունն է երկով པարով երաշխությամ բեկավ իշխանության։ Դա մի գուցե իրենց էլ հաջողվի։ Գիտեք, երբ որ նրանք փորձում են այ այ խնդիրը խորքային հենց այստեղ է որ es մարդիկ չեն հասկանում իրանք չեն կարող մի բան անել, որը մենք ենք արել ու այդ բանը դառնում է այդ տրանսֆորմացիան դառնում է ահա որ գեշ այտենց շատ հաճախ նաև այտենց զզվելի ինչ որ բան Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ շնորհակալ եմ։ Հարգելի ռուսաստանցի տողներ, զրուցում եի ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Վաղարշակ Աբովյանի հետ։ Հետևեք մեր աշխատանքին առաջը։